Վարչապետը նախ ներկայացնում է, թե ինչ է կատարվել Արցախի խծաբերդ և հին թաղեր գյուղերում դեկտեմբերի 12-ին։ Արցախի խծաբերդ հին թաղեր հատվածում հարձակման են ենթարկվել մեր դիրքերը ադրբեջանական ստորաբաժանումների կողմից, որոշ տեղեկությունների համաձայն մասնակցություն են ունեցել նաև թուրքական հատուկ նշանակության ջոկատներ։ Հարձակումը տեղի է ունեցել այն պայմաններում, երբ ռուսաստանյան խաղապահները դեռևս չէին հասցրել տեղակայվել տվյալ հատվածում և գրոհ է տեղի ունեցել մեր զինված ուժերի Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումները մարտի են բռնվել, դիմադրություն են ցույց տվել։ Արդյունքում մենք ունենք առնվազն 6 վիրավոր և կան այլ տուժածներ, որոնց վերաբերյալ տեղեկատվությունը ճշտվում է։ 3 արդեն մարտական գործողությունների մեկնարկից որոշ ժամանակ անց ռուս խաղապահ ստորաբաժանում փոքր մոտեցել է մարտական գործողությունների գոտի, որի արդյունքում մարտերը դադարել են, բայց որոշակի հատված հին թաղեր և խծաբերդ գյուղերը անցել են Ադրբեջանի հատուկ նշանակության ջոկատների վերահսկողության ներքո։ Նիկոլ Փաշինյանը տեղեկացնում է նաև, ռուս խաղաղապահները 3 առավոտվանից ավելի մեծ ուժեր են կենտրոնացրել այդ տարածքներում։ Դա որոշակի վստահություն է ներշնչում ըստ վարչապետի, որ հնարավոր կլինի խուսափել իրավիճակի հետագա լարումից։ Հիմա այնտեղ հարաբերական կայուն իրավիճակ է։ Հաջորդ խնդրահարույց հարցը գերիների, զոհվածների աճումների վերադարձն է և անհետ կորածների որոնումները։ Վարչապետը որոշակի տեղեկություններ է ներկայացրել, թե ուր է հասել այդ գործընթացը։ Այստեղ էլ մենք որոշակի առաջընթաց կամ առաջընթացի լուրջ հնարավորություն ունենք և այսօր վաղը պետք է կայացնենք կոնկրետ որոշումներ։ Որպես ազգային անվտանգության լուրջ սպառնալիք, վարչապետը նշում է, որ համացանցում ու զանգվածային լրատվական մյուս միջոցներով մի քանի օր է ապատեղեկատվական արշավ կամ վարչապետի գնահատմամբ ահաբեկչություն է սկսվել։ Նիկոլ Փաշինյանն ասում է, անգամ ընդդիմության ներկայացուցիչներից են եղել ահազանգեր այդ մասին, ինչը նշանակում է, որ դրա դեմ պայքարը կարելի է ձևակերպել որպես ընդհանուր անելիք և օրակարգ։ Ինչպես ասում են, չկա չարիք առանց բարիքի, համենայն դեպս այդ ինֆորմացիոն ահաբեկչությունը, որ երեկոյանից շատ մեծ ծավալներ ստացավ, ամենայն դեպս կարող է դառնալ այն հենման կետը, որտեղ ընդդիմության և իշխանության ներկայացուցիչները կարող են ընդհանուր անելիքներ ձևակերպել և որոշումներ կայացնել, որոնք չեն ընկալվի որպես ընդդիմության կայացրած որոշում ընդդեմ իշխանության կամ իշխանության կայացրած որոշում ընդդեմ ընդդիմության, և սա մի հարց է, որը մենք նույնպես համեն դեպս մտքեր կփոխանակենք տեսնելու համար, թե մենք ինչպիսի անելիքներ ունենք այստեղ։ Իրավիճակը Նիկոլ Փաշինյանի գնահատմամբ կառավարելի է, խուճապի մատնվելու կարիք չկա, պարզապես կառավարությունը պետք է կայացնի որոշումներ, որոնց վերաբերյալ բոլոր հարցերին պատրաստ է պատասխանել և պարզաբանումներ տալ։ Լիանա Ռաֆայելյան, Հորիզոն։